Հայաստանի ճակատագիրը ձևավորող խորհրդարանի ընտրության այս պատմական փուլում երկիրը կանգնած է Ռուսաստան-Եվրոպա երկընտրանքի խաչմերուկում։ BBC-ի պնդմամբ Հայաստանի առևտրատնտեսական գլխավոր գործընկեր Ռուսաստանի սահմանափակումների ֆոնին Երևանն արևմտյան գործընկերների հետ հարաբերություններ դեռևս չի հաստատել։ Ռուսաստանի նախագահը հայտարարել է, որ Հայաստանի որոշումը օրենսդրական մակարդակով պաշտոնապես ձևակերպել երկրի Եվրամիությանը միանալու նպատակը մտահոգության պատճառ է դարձել։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումում միջազգային լրատվական գործակալությունների ղեկավարների հետ հանդիպմանը Պուտինը Հայաստանին խնդրել է արագ կողմնորոշվել, որ ուղղությամբ է ուզում գնալ։ Россия настаивала на том, чтобы по просьбе Армении. Հայաստանի խնդրանքով Ռուսաստանը պնդել է, որ այդ երկիրն անդամակցի ԵԱՏՄ-ին։ Ես նկատի ունեմ, որ տնտեսության վիճակի մի շարք պարամետրերով Հայաստանն այնքան էլ չէր տեղավորվում ընդհանուր կոնտեքստի մեջ։ Այժմ նրանք որոշել են, որ պետք է մտածել այլ ուղղության մասին։ Մենք դեմ չենք։ Այստեղ որևէ մեծ քաղաքական խնդիր չեմ տեսնում։ Տնտեսական ու տեխնիկական խնդիր կա, բայց մենք կլուծենք դա։ Անկախ նրանից, թե Հայաստանը որ ուղին կընտրի, Ռուսաստանը կպահպանի Հայաստանի հետ հարաբերությունները, հավելել է Կրեմլի ղեկավարը։ Նա նշել է, որ Երևանի արտաքին քաղաքական վեկտորի եվրոպական կողմնորոշման մեջ զարմանալի ոչինչ չկա։ Политические силы, которые стоят за действующим премьер-министром. Գործող վարչապետի թիկունքում կանգնած քաղաքական ուժերը վաղուց են սա ասում եւ չեն թաքցնում, անում են բացահայտ։ Եվ ըստ էության որոշակիորեն արևմտյան եվրոպական չափանիշներին ձգտելու մեջ որևէ վատ բան չկա։ Ես կարծում եմ յուրաքանչյուր ինքնիշխան երկիր, ինչպիսին անկասկած Հայաստանն է, իրավունք ունի ընտրել այն չափանիշներն ու գործընկերներին, որոնք ինքը համարում է առաջնահերթ երկրի զարգացման, անկախության, ինքնիշխանության եւ ամենից առավել տնտեսության ամրապնդման համար։ Ռուսաստանի արտգործնախարարը Հայաստանի մասին խոսելիս իրավիճակը դիտարկել է Վրաստան-Եվրոպա հարաբերությունների պրիզմայով եւ զուգահեռներ անցկացրել հարևան երկրի հետ։ Սերգեյ Լավրովի պնդմամբ Վրաստանի ներկայիս ղեկավարությունը պրագմատիկ է։ Նրանք վերահաստատում են իրենց ուղին դեպի Եվրամիություն, բայց գիտակցում են, որ այդ դեպքում ստիպված կլինեն դադարել լինել պետություն։ Ըստ ռուս դիվանագետի, Հայաստանն այժմ նույնպես անցնում է եվրոպական կաղապարի փորձության միջով։ Армения должна сама решать. Հայաստանը պետք է ինքնուրույն որոշի, պետք է ինքն ընտրություն կատարի, ուզում է մնալ ԵԱՏՄ-ում, թե միանալ Եվրոպական միությանը։ Մենք կհարգենք այդ որոշումը, բայց թող այդ որոշումը կատարվի։ Երբ Մհեր Գրիգորյանն ասում է, որ մենք հայտարարելու ենք հանրաքվե, երբ հարցը օրհասական լինի, դա ինչ է նշանակում։ Կամ Փաշինյանը նախընտրական քարոզարշավի ժամանակ, երբ խաղաղության աղավնի էր բաց թողնում, ասաց՝ ես չեմ կարող ստիպել Հայաստանին այս կամ այն կողմ գնալ, ասաց՝ ես պարտավոր եմ այլընտրանք առաջարկել, բայց որոշելու է իմ ժողովուրդը։ Ես ցույց եմ տալիս այլընտրանքը։ Եթե դա այդպես է, ուրեմն պետք է ցույց տալ այդ այլընտրանքն ու հայտարարել հանրաքվե։ Եթե Երևանն արդեն ընդունել է Եվրոպական միությանն անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենք, ապա Հայաստանի իշխանությունն ինքն է երկընտրանք առաջարկում, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Լավրովն ասել է, որ այդ դեպքում պետք է պատասխան տալ ասվածի, արվածի համար եւ դիմել ժողովրդին։ Եվրասիական տնտեսական միությունը չի ձգտում որևէ սանկցիա կիրառել Հայաստանի նկատմամբ, սակայն Երևանի Եվրամիություն ձգտումը, որը վերածվել է ռազմաքաղաքական միավորման, մտահոգություն է առաջացնում, ասել է Ռուսաստանի փոխվարչապետը։ Ալեքսեյ Օվերչուկի խոսքով ԵԱՏՄ իրավունքը չի նախատեսում որևէ պետության հեռացում կամ ԵԱՏՄ անդամի մասնակցության կասեցում միության աշխատանքներին։ Նա նշել է, որ հայերը նույնպես որպես Եվրասիական տնտեսական միության մասնակիցներ հասկանում են, որ ԵԱՏՄ իրավունքում կան որոշակի բացեր, որոնք պետք է փակել։ Օվերչուկը ընդգծել է, որ Մոսկվային շատ է անհանգստացնում դեպի Եվրոպա ձգտող շարժումը, որը զգալիորեն վնասում է թե Հայաստանին, թե Եվրասիական միությանը, թե անդամ երկրների բիզնեսին, որն այժմ անորոշության մեջ է։ Անդրադառնալով Եվրամիության ֆինանսական աջակցությանը, Օվերչուկը նշել է, որ Հայաստանին շուրջ 50 միլիոն եվրոյով օգնությունը բացարձակապես ոչինչ չի փոխի Հայաստանի տնտեսական հեռանկարում։ Հապկի վերաբերյալ Երևանի դիրքորոշումը հայտնի է Մոսկվային, ասել է Կրեմլի ղեկավարի խոսնակը։ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Հայաստանն արդեն տևական ժամանակ դե ֆակտո չի մասնակցում հապկի աշխատանքներին։ Мы знаем, что сейчас нынешнее руководство Армении
Մենք գիտենք, որ Հայաստանի ներկա իշխանությունը արհեստականորեն փորձում է երկիրը դնել երկընտրանքի առաջ։ Պատրաստվում է ընտրություն կազմակերպել գնալ ԵՄ թե ԵԱՏՄ։ Մենք համոզված ենք, եթե եվրոպական կողմնորոշումն ու ԵԱՏՄ-ին կողմնորոշվելը դրվեն նժարներին, Հայաստանի համար ԵԱՏՄ-ն կգերակշռի։ Դա ավելի շահավետ է հայերի համար։ Նրանք ԵԱՏՄ-ում ավելի շատ գուման են վաստակում, նրանց ապագան ԵԱՏՄ-ի հետ ավելի լավն է։ Նրանք ԵԱՏՄ-ի հետ ավելի արագ են զարգանում, Եվրոպայի հետ դա այդպես չի լինի։ Պեսկովի պնդմամբ որոշումը հայ ժողովրդինն է եւ ինչպես Պուտինն է ասել, ինչը լավ է հայերի համար, լավ է մեզ համար։ Ի վերջո Ռուսաստանում ավելի շատ հայ է ապրում, քան Հայաստանում, նշել է Կրեմլի ղեկավարի խոսնակը։ Ռուսաստանն ակնարկում է, որ Հարավային Կովկասի հարցով արտգործնախարարների մակարդակով 3+3 ձևաչափով հաջորդ հանդիպումը կկայանա Երևանում կամ Բաքվում։ Հարցի շուրջ քննարկումներ են ընթանում, ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարարը։ Միխայել Գալուզինը նշել է, որ Ռուսաստանը աջակցում է Հարավային Կովկասի տարածաշրջանի տրանսպորտային ամբողջական ապաշրջափակմանը 3+3 ձևաչափի շրջանակում լիարժեք աշխատանքի համար։ Հայաստանի քաղաքական ապագան պետք է որոշեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայտարարել են Միացյալ Նահանգների պետդեպարտամենտից, ընդգծելով, որ տեղյակ են Հայաստանի քաղաքական գործընթացներին արտաքին միջամտության վերաբերյալ լրատվամիջոցների հաղորդումներից։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունը նաև ընդգծել է Երևանի ու Վաշինգտոնի խորացող հարաբերությունների եւ թրիփի կարեւորությունը։ Ըստ պետդեպի թրիփը առանցքային ու երկարաժամկետ նշանակություն ունի Հայաստանում եւ Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ու բարգավաճման գործում։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։